Հարգելի հետևորդներ, ինչպես նկատում եք, ջրհորորոնողական աշխատանքները շարունակվում են։ Տեսախցիկներով նկարահանվում են բոլոր այն հատվածները, որտեղ դրոնով նկարահանման ժամանակ կասկածելի է տեսել ջրի հատակում։ Փոքրիկի որոնողական աշխատանքները մայիսի 4-ից սկսած անընդհատ շարունակվում են, շուրջօրյա աշխատանք է իրականացվում թե ջրում, թե ափամերձ հատվածում։ Երեխայի ընտանիքի անդամներն ու գյուղի բնակիչները ավելի հակված են մտքին, որ երեխան ջուրը չի ընկել, քանի որ ջուրն ընկնելու հավանականությունն ավելի փոքր է, քարքարոտ ահագին հատված պետք է փոքրիկն անցնել, որպեսզի կարողանար ջրին մոտենալ։ Նշենք, որ գյուղում տարբեր վարկածներ են շրջանառվում, ընդհուպ երեխայի գողանալու վարկածը։ Այն նույն իր աշխատակիցներն այսօր ավելի ինտենսիվ նաև անտառային հատվածում են որոնողական աշխատանքներ իրականացնում։